Վերջին 2011 թվականի Հայաստանում իրականացված պաշտոնական մարդահամարի տվյալներով այս պահին 2011 թվականին վերջին 2 տարիների գործընթացների թվային տվյալները այստեղ արտահայտված չեն։ 2011 թվականում Հայաստանի առկա բնակչությունը կազմել է 2.871.771 մարդ, խնդրում հիշել, սա պաշտոնական մարդահամարի ներկայացրած թիվն է, առկա բնակչությունը։ Իսկ Հայաստանի մշտական բնակչության թիվը ըստ այդ մարդահամարի 3.018.854 մարդ է։ Որևէ երկրի համար 150.000 մարդու տարբերությունը առկա և մշտական շատ մեծ չի, բայց կարծում եմ այստեղ չի գտնվի որևէ մեկը, որը կհավատա, որ այս թվերը արտացոլում են իրականությունը, և մենք խորհրդային որոշ քննարկումներ և այլ ժողովրդագրական վերլուծություններ անողների հետ քննարկել ենք, կան փաստարկներ շատ ավելի տխուր թվերի մասին, բայց մենք ներկա պահին կանգ ենք առել նրա վրա, որ շատ օպտիմիստ լինելու դեպքում հավանաբար կարող ենք ասել, որ Հայաստանի առկա բնակչության թիվը երևի ավելի մոտ է 2.5 միլիոնի։ Ինչքան է մշտական բնակչության թիվը, դժվար է ասել, դրանք անձնագրային և այլ տվյալներ են, որոնք միայն մարդահամարների ժամանակ կամ պաշտոնական տեղեկատվությամբ են հայտնի դառնում, բայց որ Հայաստանի դուրս գտնվող բնակչության, նույնիսկ մշտական բնակչության մեջ հաշվառվող զգալի մասը իրականում Հայաստանի բնակչություն չեն, կարծում եմ սա փորձ ունեցող և այս խնդիրներով հետաքրքրվող մարդու համար քիչ կասկածելի իրողություն է։ Ձեր կարծիքով ներկայումս Հայաստանի բնակչության թիվն ինչքան է։ Կեսից քիչ է մնացել, արդեն սաղ փախած են ժողովուրդները, տեղ չունեն գնալու, մոտավորապես թիվ չեմ կարող ասեմ, բայց շատ քչերն են մնացել։ Դժվարն եմ ասել, 1 միլիոն, մի քիչ շատ։ Իմ նախնական կամ կարելի ասել մոտավոր թվերով մոտավորապես 2 միլիոն։ 2 միլիոն մոտավորապես։ 1.700.000 Մոտավորապես 2 միլիոնի չափ։ 2 միլիոն հազիվ լինի երևի։ Հազիվ։ Եթե Հայաստանից արտագաղթ չլիներ այսպիսի ահռելի ծավալներով, և մենք հաշվի առնեինք, որ թվերը, այսինքն, քիչ թե շատ, նույնիսկ ապացիկ վիճակում, նույնիսկ շրջափակման մեջ գտնվող Հայաստանում, նույնիսկ երկրաշարժի գործոնը հաշվի առնելով, այս բոլորը հաշվի առնելով, բայց միայն Հայաստանում բնակչություն իշխանություն հարաբերությունների ընդունելի վիճակ և Հայաստանի ներքին զարգացումներում քիչ թե շատ համամասն քաղաքականություն անելու դեպքում, ապա մեր հաշվարկներով Հայաստանի ներկայիս ընդհանուր բնակչության թիվը պետք է դարձյալ առնվազն 4 միլիոնը մոտենալ։ Նկատեմ Հայաստանի ամբողջ բնակչությունը, ոչ թե հայերին կամ ոչ միայն հայերին։ Սրան մեջ ներառում են նաև 360.000 ադրբեջանահայ փախստականությանը, որը չմնաց Հայաստանում։ Ներառում ենք նաև բնական աճը, որը հնարավոր բնական աճը, որը հաշվարկում ենք շատ պարզ և շատ համեստ, վերցնում ենք 79 թվից մինչև 89 թվի մարդահամարների տասնամյակում Հայաստանի աճի տեմպերը, որը լավագույնը չի։ Եվ տեսնում ենք, որ ամենահամեստ հաշվարկներով Հայաստանի բնակչությունը պիտի ավելանար 717.000 մարդով, սա շատ համեստ թիվն է։ Եթե մենք նորմալ և ուղի քիչ թե շատ, ամեն օպտիմիստականը չասենք, նորմալ տվյալներով հաշվարկելու դեպքում այդ բնակչության ջավախ Հայաստան և Արցախ միասին հայերի թիվը այդ տարածքում պիտի աճեր մոտ 1.600.000-ով։ Այստեղ ես ներառում եմ, միշտ հիշեցնում եմ ադրբեջանահայ փախստականությանը, նույնպես որ հյուսային Ադրբեջանից եկել են այս տարածքը և Արցախ և Հայաստան։ Արտագաղթի պատճառները բոլորին պարզն է, որ գնում են ընտանիք պահելու համար, աշխատանք հայթայթելու, ընտանիքը գոյատևելու համար։ Այստեղ գործ չկա, աշխատանք չկա, գալիս եմ 3-4 ամիսն էս տեղը տաքսի ենք քշում, միջևի յոլային գնում, փետրվար մարտ ամսին նորից էլի գնում ենք Ռուսաստան։ Բոլորիս հայտնի են, ինչ չափով հայտնի են
Հայաստանում փեցնելության անկման ծրանդարտան դրադառնանք, բայց նաև արտագաղթի միտումները, որտեղ այս ահռելի թվի կորուստը հիմնականում արտագաղթի հետևանք է։ Հիմա ես չեմ թվարկելու Հայաստանում առաջացած ժողովրդագրական աղետալի իրավիճակի պատճառների քննարկումներին, բայց մի քանի կարևորագույն բաներ, որ շատ հայտնի են բոլորիս, այսինքն Հայաստանի բնակչության բացարձակ քանակական մեծամասնության օտարումը Հայաստանից որպես հայրենիքի քաղաքացու։ Ոչ մի կապ չունի մարդը, իրեն կարող են իր տնից ռնդել, կարող են ունեցվածքը արգրավել, կարող են ենթարկել ծեծի, կարող են օտարել իր բոլոր իրավունքներից, և մարդը հնարավորություն չունի դրանք վերականգնելու։ Ես կարծում եմ, որ սա ամենահամատարած զգացումն է հայրենիքի հետ կապի զգացման օտարումը ուղղակի, որ շատ հետևողականորեն իրացվում է մեր երկրում, և ամենաառաջնային վերականգնելի խնդիրներից մեկը սա պետք է լինի։ Մեր իշխող խավի և ոչ մի ներկապահի, այլ վերջին շրջանի տևականորեն արժեհամակարգը, որը անհասկանալի հոգևոր մշակութային, կրթական և բարոյական իրավիճակ է ստեղծել մեր երկրում։ Մենաշնորային տնտեսությունները պարզ է, մեր երկրի ռեսուրսների կենտրոնացում առանձին անձանց ձեռքին, եղած հնարավորությունների չօգտագործումը, և այս ամենին ես ուզում եմ և մի կետել ավելացնել, կարծում որ արտագաղթը բացի ինչ քննարկվում է, այսինքն քննարկվում է որպես կացայր փուչիկի բաց թողում, իշխանության համար ձեռնտու է, սոցիալական բունտի նվազեցում իշխանության համար ձեռնտու է, ես կարծում որ արտագաղթը թիվ մեկ իմաստով իշխանության համար ձեռնտու է, այն պարզ պատճառով, որ Հայաստանի համախառն ներքին արդյունքի ձևավորման մեջ արտագաղթը իր քաղացած դերով առնվազն 1/3-ի ներդրում ունի։